հարցի հնարավորություն, իրանական իրանի գործընկերների կոմից կա հարցի հետաքրություն, լավ, քանի որ հետաքրքրությունը մեծ է, ես տամ մեկ հարցի հնարավորություն իրանական կոմից եւ մեկ հայ լրագրողի կոմից, որպեսզի հարցերը կարողանան գուցե համախմբել։ Դիանա ջան, փոխանցեք։ Եվ մյուսը Factor TV-ի Նարեկ Կիրակոսյան։ سلام عرض می‌کنم خدمت شما، ممنون از میزبانی شما آقای میرزایان. سوال من از شما می‌تونم هایتون هر سو تکویان توسعه زمینه‌های همکاری بین ایران و ارمنستان یکی میچ համագործակցության զարգացումը ինչպես եք դիտարկում Իրանի դերակատարությունը ուրեմն տարածաշրջանում խաղաղության հաստատման գործում։ Ես արդեն մի քանի անգամ առիթ ունեցել եմ, բայց իմ համար միայն հաճելի է կրկնելը եւ խոսելը Իրանի այդ դերակատարության մասին։ Ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ, այդ թվում եւ Երևանում եւ Թեհրանում, եւ այդ դերակատարություն արդեն իսկ դրսեւորվել է եւ շարունակվում է դրսեւորվել։ Մենք քանիցս լսել ենք Իրանի հստակ ուղերձները եւ երկու երկրների, նկատեմ Հայաստանի եւ Ադրբեջանի, եւ թերեւս գործընթացով հետաքրքրվող բոլոր պետություններին Իրանի մոտեցումներ խաղաղության մասին, Իրանի հստակ դիրքորոշումը տարածքային ամբողջականության մասին, Իրանի հստակ դիրքորոշումը սահմանների անձեռնմխելության մասին, եւ սա թերևս լավագույնն է, որ այս պահին կարող է, կարծում եմ, արվել խաղաղության գործընթացի համար։ Անշուշտ կարող են արվել, չգիտեմ, հանդիպումների, կազմակերպումների եւ այլ տարբեր կողմերի կողմից, բայց միևնույն ժամանակ շարունակաբար եւ շատ վճռականորեն հաստատական կերպով նշելով եւ ամրագրելով այն սկզբունքները, որոնց վրա, այն հիմնասյուները, որոնց վրա պետք է հենված լինի այդ խաղությունը, կարծում եմ, որ երևի ամենամեծ ներդրումն է, կամ ամենամեծ ներդրումներից մեկն է այդ գործընթացում։